Գիտեմ, սիրելիս, բայց ես առայժմ չեմ կարող պատասխանել ձեր հարցին։ Մենք սպասում ենք ինքնաթիռի։ Ձեր ամուսնուն անհրաժեշտ է շտապ ուղարկել թիկունք, հոսպիտալ, պետք է նրան վիրահատել։ Ահա թե ինչ, ինքնաթիռը շուտով այստեղ կլինի, բայց մենք դժբախտաբար ուղեկցող չենք գտնում, այո, իսկ նրան մենակ չի կարել ուղարկել։ Միգուցե դուք թռչեիք հետը։ Ես? Ճիշտ է, ինքնաթիռը փոքր է, հին և եղանակն անբարենպաստ։ Ձեզ երբևից է վիճակվել է թռչել։ Երբեք, ես վախենում եմ։ Այո, բայց ասում են դժվար առաջին քայլն է։ Չէ, իհարկե ինքներդ եք հասկանում, ձեզ ստիպել ոչ ոք չի կարող։ Մի քիչ խմեք։ Ես ուշ չունեի իսկույն պատասխանելու, հասկացեք, ես սարսափում էի, ամեն ինչից վախենում, ես այնքան տանջանքներ եմ գրել, ես վախենում էի ինքնաթիռից, ծովից, քամուց, կրակոցներից, իսկ ամենից շատ արյունոտված մարմնից, որի մասին ինձ ասում էին, որ դա Լեոնը, իմ Լեոն, միայն այն միտքը, որ ես պիտի թռչեի, իմ մեծ սարսափ էր առաջացնում։ Ես գիտեի, որ իմ արածը սոսկալի, բայց այդպես էլ չկարողացա թռչել։ Եվ նրան ուղեկցեց բոլորովին օտար մարդ, կարծեմ ինչ-որ մի երիտասարդ աղջիկ։ Այո, այդ բանը ներել դժվար է, բայց առաջ ոչ դուք ոչ նա չէիք ուզում բաժանվել, ուցե ձեզնից ամեն մեկն իր կյանքով էր ապրում։ Ոչ, նա երկար ժամանակ հիվանդ էր, համարյա մի քանի տարի տնից ոչ մի տեղ չէր գնում, չէր կարողանում անգամ աշխատել, ես սովորում էի և աշխատում, բայց եթե ազատ օրեր էին լինում, ունում էի մոտ։ Իսկ ինչու, իհարկե, եթե դուք իմ հարցը համարում եք անհամեստ, կարող եք չպատասխանել, բայց և այնպես։ Ինչու, նրա համար, որ երբ նա վերադարձավ, ես հասկացա, որ սիրում եմ նրան, շատ եմ սիրում և առանց նրան չեմ կարող։ Ես վախենում էի կորցնել նրան, բայց գիտեի, որ միայն բարերով ոչինչի չեմ հասնի, ես պետք է արժանի դառնայի իմ Լեոին։ Վճռեցի ընդունվել մանկավարժական ինստիտուտ։ Այն օրը, երբ ինձ դիպլոմ հանձնեցին, կյանքումս չեմ մոռանա։ Ինչպես էի սպասում այդ ժամին։ Թռչեն թող օրերը, երամ առ երամ, մեր առջև բացվում է պայծառ ճանապարհ, հոգով մենք ջահել ենք, գործում ենք, երանդ կա և ուշ կա մեր մեջ։ Թռչեն թող օրերը, երամ առ երամ, մեր առջև բացվում է պայծառ ապագան, հոգով մենք ջահել ենք… Կամաց, հայրիկ աշխատում է։ Նատանն է։ Վաղուց։ Առայժմ, գնում եմ կինո։ Ինչ կինո նկարը։ Գերմանական, մինչև 16 տարեկան երեխաներին մուտքն արգելվում է։ Աղջիկս, բայց դու 15 տարեկան էլ չկաս։ Ահ, մայրիկ, դու ինչու չես ուզում հասկանալ։ Դու քո տարիքից փոքր ես երևում, իսկ ես մեծ։ Սարսափելի է, այսպիսին եվ ես առած աղջիկը մայրը ուզում է դառնալ ուսուցչուհի և դաստիարակել ուրիշների։ Ոչ, պետք է վերադարձնել դիպլոմը։ Նախ և առաջ մի քրտնջա, իսկ երկրորդ… Առայժմ։ Եվ ես մնացել մենակ իմ երջանկության հետ։
Իսկ լեոն դռների ետևն էր։ Նա դուրս չեկավ ինձ դիմավորելու։ Ուրախությունս իմ մեջ փշրվեց։ Ես վախեցա, որ քիչ առաջ համարձակվել էի երգել ու կատակել։ Ու հանկարծ իմ գլխում մի հանդուգն միտք ծագեց։ Միթե ես չեմ կարող ջարդել այդ սառույցը, միթե ես չեմ կարող դա անել նույնիսկ այսօր, իմ ամենա երջանիկ պահին։ Նա կարող է, նա պետք է ուրախանա ինձ հետ մեկտեղ։ Բարև։ Ծանոթացիր քո ուսումնավոր կնոջ հետ։ Մի խանգարեր, տեսնում ես աշխատում է։ Բայց գիտես, ես դիպլոմ եմ ստացել։ Գիտեմ։ Ծաղիկները խնդրում եմ դիր ծաղկամանը։ Լեո, ներիր ինձ, ես քեզ մի փոքր պիտի խանգարեմ։ Ինձ համար այսօր այնպիսի մեծ, այնպիսի ուրախ օր է, ես այնքան երջանիկ եմ։ Մտածիր, Լեո, իմ կյանքում բացվել է մի նոր էջ, բոլորովին նոր էջ, այնտեղ մի անգամայն մաքուր է։ Մի քիչ սարսափելի է, բայց հետաքրքիր, արդյոք ինչով կլցվի նա։ Գիտես ինչ, Լեո, թող կա բոլոր գործեր, արի որևէ տեղ գնանք, կինո կամ կաֆե։ Գուցե եվ քո ծրագրերը հրապուրիչ են, բայց դժբախտաբար ես չեմ կարող գալ քեզ հետ։ Ժամը 4-ին ժողովի եմ գնալու, ես պետք է լինեմ խմբագրությունում։ Խմբագրությունը ոչ մի տեղ չի գնա։ Ժողովներ էլ շատ կլինեն, իսկ այսօրը միակն է իմ կյանքում։ Խնդրում եմ քեզ, Լեո։ Ոչ, այնո, մի խնդրիր։ Ես պետք է աշխատեմ։ Եթե շատ ես ուզում, գնա Տինայի հետ։ Միթե Տինան կարող է փոխարինել քեզ։ Ահա թե ինչ։ Երբորից սկսեցիր իմ հանդեպ այդպես վարվել, ես առաջ այդքան անփոխարինելի չէի, բայց որքան հիշում եմ, կար ժամանակ, դա իմ ամենավերջին փորձն էր։ Եվ ես համոզվեցի, որ ես բոլորովին պետք չեմ նրան։ Նա հանդիպել է մի ուրիշի, իսկ այդ ուրիշը, այդ կինը սիրում է նրան և սիրվում նրա կողմից։ Չէ որ նրանց միջև չի փրված անցյալի մշուշոց ստվերը։ Այո, պարզ է, ոչինչ չես կարող ասել։ Իսկ ես չեմ էլ ուզում, որ դուք որևէ բան ասեք։ Ես շնորհակալ եմ ձեզնից նրա համար, որ դուք ինձ ունկնդրեցիք։ Ես ինձ մի փոքր թեթև եմ զգում նրանից, որ ամեն ինչ պատմեցի, և կարծես ինձ համար պարզվեց, թե ինչու այլևս նա չի ուզում ինձ տեսնել։ Դե ինչ, պետք է գնալ։ Այո, այո։ Տինան շուտով կգա դպրոցից, ես կցանկանայի մինչև նրա գալը տանը լինել։ Մի րոպե։ Միթե դուք նրան կպատմեք աղետի մասին։ Ես նկատի ունեմ ավտոմոբիլային աղետը։ Աղետի մասին կպատմեմ։ Ես կարծում եմ, որ դա ծածկել հարկավոր չէ,
Բայց մյուսի մասին կխոսենք հետո, երբ որ նա հիվանդանոցից կվերադառնա։ Իմ կարծիքով դա ավելի ճիշտ կլինի։ Միևնույն է, մինչև այդ ոչինչ չի փոխվի։ Իսկ ես կարծում եմ, որ ժամանակի շուտ հուսահատվելը բոլորովին ավելորդ է։ Ամեն ինչ կպատահի։ Գնանք։ Գնանք։ Դե, Լեո, ինչպես կնեցիր, հիմա քեզ ինչպես ես զգում? Այդպես. Ինչ լավ է, որ դու ինքդ ես ինձ բուժում. Գուցե և որպես հին ընկեր, դու այս անգամ էլ չես թողնի, որ ոտքերս մեկը։ Մի անհանգստացիր, ամեն ինչ կանեմ, որ քեզ հնարավորություն տամ երբևիցե վերջնականապես ճախճախվելու։ Դու միշտ կատակում ես։ Ինչպես է այսօր եղանակը։ Սովորականի պես տաք է, հարևոտ է։ Այո, իմիջել լոց բժիշկ Սալիսանդրեն մեկնած շրջան աշխատանքի։ Դու լսում ես ինձ? Լսում եմ։ Դա ինչ է, զանգահարեց այստեղ։ Ոչ, տեսնենք։ Դու ճանաչում ես բժիշկ Սանդրեին։ Ոչ, քո հոտվածից գիտեմ։ Իսկ այն երբ կգա քեզ այցելելու։ Ես չգիտեմ։ Այդպես, ուրեմն չգիտես։ Իսկ երբ մենք քեզ հետ միասին Վելիկի Լուկիից մինչև Նարվա քայլում էինք, այն ժամանակ կարծեմ ինձ չէիր խաբում։ Այնոն քեզ պատմեց։ Պատմեց, հետո ինչ։ Քո կարծիքով պետք է լռել, եթե մարդուն վիրավորում են։ Ես դրան չեմ վիրավորել։ Ոչ, վիրավորել ես։ Գնացեք և ընդհանրապես թող քո խնդությունը։ Հիվանդի համար դա ավելորդ է։ Դա խնդություն չէ։ Իսկ ինչ է։ Համոզմունք, սկզբունք, այսպես մի փոքրել։ Ձերք մի տուր։ Ինչու լրացիր։ Մենք կբաժանվենք, բավական է։ Մեր պարտականությունները մի վիաց հանդեպ կատարել ենք։ Աղջիկս արդեն մեծացել է։ Ինձ թվում է կարող եմ մտածել և իմ մասին։ Եվ բոլորը այդ Սալլիի պատճառով։ Այո, նրա պատճառով։ Բայց դու մի կարծիր, թե ամեն ինչ այդքան հեշտ է։ Ես հավատում եմ քեզ, Լեո, հավատում եմ։ Իսկ հիմա չապենք ջերմաստիճանդ։ Ոչ, դու ինձ չես հավատում, ես դա զգում եմ։ Ես հանդիպել եմ մի մարդու, որին ամբողջ կյանքում որոնել եմ։ Նա այնպիսի մարդ է, որ երբեք չի լքի ընկերոջը։ Նա լավ ընկեր, իսկ դա գլխավորն է։ Թույլ տուր հետաքրքրվելու, դու գիտես, որ դա իմ թուլությունն է։ Ինչից սկսվեց այդ ամենը։ Սկսվեց Քայլերից։ Ինչից։ Քայլերից։ Այո, սիրելիս, ամենասովորական Քայլերից։ Եվ մի կարծիր, թե ես սկսում եմ զառանցել։ Այդ Քայլերը որոշակի դարձրին իմ ամբողջ հետագա կյանքը։ Առաջին անգամ ես այն լսեցի սառը մահակղզում։ Արյացիր,